Քաղաքային աղմուկից հոգնած Մարիամին ու Անին ոլորանները մի օր Դիլիջան բերեցին։ Եկան, տեսան, սիրահարվեցին այս կանաչ բնաշխարին, վարակվեցին դիլիջանցիների հանգստությամբ ու մնացին Դիլիջան Միասնիկյան 38 հասցեում։ Տեղացիներին մի քիչ անսովոր ու տարօրինակ, բայց երևանցի աղջիկները հնի ու նորի համադրությամբ նոր համերի ու շփման նոր մշակույթ վերեցին Դիլիջան։ Երևանում չուզեցինք շարունակել ինչ-որ գործունեություն ծավալել, որոշեցինք ապակենտրոնանալ։ Դիլիջանը ընտրեցինք, որովհետև հավանեցինք շատ քաղաքը, բնությունը լավն է, օդը մաքուր է, հանգիստ է, հաճելի է։ Մեր անմիջապես կողքը մի հատ շատ սիրուն փայտե դուռ կա, հին, մեզ հետ գրավեց, մտանք այստեղ, որ հարցնենք կողքի տարածքի մասին, որտեղ փակ էր, ու մնացինք այստեղ։ Սրճարանը Դիլիջանում բացելու փոքրիկ նպատակներից մեկն էլ նաև էր, որ դիլիջանցի երիտասարդների համար լինի մի տեղ, որտեղ իրենք կարողանան հավաքվել, իրար հետ շփվել, մեզ հետ շփվել, մեր ուրիշ հյուրերի հետ շփվել, օգտվել մեր գրադարանից, այսինքն սոցիալականացման ինչ-որ պրոցեսի պետք է մենք նպաստենք։ Մենք ունենք սրճարանի անուն, բայց երևի մի քիչ բարդ է հիշվում մեր անունը, Caffein Brulev։ Մեզ էլ բոլորը գիտեն, ով գալիս է մեր մոտ, մեր հետ շփվում է անմիջականորեն, մեզ ճանաչում է ու տենց ստացվել է։ Մեզ տենց են ասում աղջիկների մոտ, գնանք աղջիկների մոտ։ Դա ինտերիերը ամբողջությամբ սովետական է ու մենք որոշեցինք չփոխել, համարեցինք, որ սիրուն է ու կարելի է թողնել այնպես, ինչպես կա։ Ու ստացվեց ինչ-որ մի հատ այնպես սովետական հին պահպանված ինտերիեր, որը հիմնականում ժողովուրդը սիրում են, ավելի շատ երևի դրսից եկած մարդիկ, դրսում նման տենդենց կա, մարդիկ հատուկ սարքում են հնի տեսքով, իսկ այստեղ ամեն ինչ սենց է, ուղղակի սենց ենք թողել։ Դե ոնց որ ամեն ինչ է այս սրճարանում, նույնն էլ այս հատվածը, գրապահարանը, նվերների հատվածը ստացվել է ինքնաբերաբար։ Անին իր անձնական հիմնականում անձնական գրադարանն է այստեղ տեղափոխել, որպեսզի կարողանան հետաքրքրվողները գալու օգտվել։ Կան տարբեր իրեր, որոնք թողել են մեր հաճախորդները, ուղղակի վերել են ու դրել են այդտեղ։ Ինչ-որ հավես թղթադրամներ ու մետաղադրամներ, որոնք տարբեր երկրներից եկողներով թողել են։ Ինչ-որ այդպես հավես անկյուն ստացվել, հեծանիվը, որը մենք օգտագործում ենք հիմնականում, խանութ ենք գնում, գալիս ենք, այդպես դարել է ինտերիերի մի հատված։ Ցիցակը ոնց է դուա թե ինձ հաճախ մեզ նվիրում են ինչ-որ սերմեր, օրինակ քանի ամիս առաջ մի երիտասարդ հաճախորդ ունենք, ով Ճապոնիայից էր գալիս ու ինձ մի տոնց տոպրակ տարբեր սերմեր նվիրեց ու ինքը չգիտեր դրանք ինչ սերմեր են, ես հերթով սկսեցի ցանել այդ սերմերը, որ հասկանամ ինչ էր այնպես դուրս գալիս, դեռ չպարզ չի մի քանիսը աճել են, սպասում ենք մեծանան, իմանանք ինչ է։ Մենք ունենք հա սեղանի խաղեր, նարդի, շախմատ, շաշկի ու դրանք շատ ակտիվ օգտագործվում են եւ մեր կողմից եւ մեր հաճախորդների, որովհետեւ դա ժամանցի ինչ-որ մի այլ ընտրանքային տեսակ է։ Շատ հաճախ տարբեր հաճախորդներ ուղղակի իրար հետ են սկսում շփվել, ծանոթանալ, սկսում են խաղալ իրար հետ, խմել եւ այլն։ Մեր սրճանի հաճախորդների մեծ մասը զբոսաշրջիկներ են, տարբեր երկրներից, նրանք շատ հաճախ արտահայտում են սրճանի մասին շատ զարմացած, որովհետև չեն սպասում Դիլիջանում տեսնել նման կոնցեպտ։ Նմանատիպ են Բեռլինում գտնվող սրճարանների հետ, ոմանք եղել են նաև նմանացրել են Նյու Յորքում ինչ-որ բաների հետ։ Հաճախորդները մեր տարբեր են կախված սեզոնից, ամռանը մեծ մասը կազմում են զբոսաշրջիկները,
Հիմա երևի թե երևանցիները ավելի շատ ու ավելի շատ շաբաթ-կիրակի օրերին։ Տեղացիներ գալիս են, բայց ավելի քիչ, երևի ամենաքիչը հենց իրենք են։ Մեր սրճարանում խոհանոց չկա։ Մենք ընկերների հետ մատուցում ենք միայն քաղցրավենիք ու երբեմն ոչ քաղցր, ինչ-որ սնեքեր։ Ու դրանք պատրաստում եմ ես։ Պատրաստելուց ճիշտն ասած ես ամբողջությամբ պատրաստման գործընթացի մեջ եմ ներգրավվում ու կողնակի բաները հիմնականում ինձ չեն շեղում ու աշխատում եմ, որ չշեղեն։ Լսում եմ լավ երաժշտություն, որտեղ մեր սրճանում Մարիամը միշտ լավ երաժշտություն է միացնում։ Ամենահետաքրքիրն է, որ մեր հաճախորդների շատերը օրվա որ ժամին էլ մտնեն, միշտ ինչ-որ մի երգ միանում է, որ իրանք սիրում են ու տենց իրանք մտածում են, որ հենց իրենք մտան, մենք էլ միացրեցինք, բայց դու պատահաբարանում։ Հանգստյան օրեր քիչ ենք ունենում։ Այդ օրերին փորձում ենք մեր հանգիստը կազմակերպել Դիլիջանում կամ շրջակա համայնքներում, որովհետև մենք ահագին ժամանակ արդեն ապրում ենք Դիլիջանում, բայց կան տեղեր, կան պատմական վայրեր, հուշարձաններ, որոնք մենք դեռ չենք այցելել, կամ բնության հուշարձաններ, որը շատ տարօրինակ ու վատ է։ Մեզ մոտ չգիտեմ ինչ ցա, բայց հետաքրքիր ու կուրիոզ դեպքեր շատ են լինում։ Մի անգամ տենց առավոտյան ներսից դուրս եկանք ու տեսանք, որ մեր սրճանի դիմաց մի հատ ձիա կանգնած։ Շաքար տվեցինք, խնձորով կերակրեցինք ու տենց ասեցինք, հեսա կգնա, բայց ինքը մինչև ժամը 6-ը 3-ը մնաց մեր սրճանի մոտ։ Բոլոր հաճախորդները այդ նկարվում էին, իրան սիրում էին։ Հետո պարզվեց, որ այդ ձին 2 տարի առաջ կորել էր։ Տենց հետո 7 տարի հետո եկել էր մեր մոտ ու տենց տերը գտավ, տարավ իրա ձին։ Մի անգամ մեր ընկերներից մեկը եկավ, դերիթե առաջին անգամ էր մեր սրճարան մտնում, ծանոթացանք ու ինքը մեզ պատմեց, որ թե իրեն ինչ էր հասել մեր սրճարանի մասին, իրեն ինչ-որ մի տեղից ասել էին, որ սա ինչ-որ աղանդավորների տեղ է, տենց, շատ ծիծաղալու էր, տենց շատ հավես էր, անցավ գնաց։ Դիլիջան տեղափոխվելը անհատապես իմ վրա շատ մեծ ու լավ ազդեցություն ունեցավ, որովհետև կարելի ասել Երևանյան շրջապտույտից դուրս գալը նպաստեց նրան, որ ես սկսեցի մի քիչ ուրիշ կենցաղով ապրել, սկսեցի ավելի պարզ կենցաղով ապրել, ուշադրություն դարձնել ավելի կարևոր բաների վրա, քան առաջ կարող էի անել։ Ինձ թվում է մեր բացվելուց շահում ենք և մենք, և քաղաքը։ Մենք ունենք սրճարանը անկախ մեզնից, ուզենք թե չուզենք, ունի իր դերը Դիլիջանում։ Կա ինչ-որ անկյուն, որտեղ Երևանից եկողները գիտեն, գալիս են ու ինչ-որ գուցե հարազատ բան են գտնում, հա, օրինակ, չգիտեմ, Երևանցի աղջիկների կողմից բացված սրճարան։ Քաղաքի համար ինձ թվում է շատ հավես է, որովհետև կա ինչ-որ նոր լրիվ ալտերնատիվ փախած ինչ-որ վիճակ Դիլիջանում, իրանց քաղաքում, որի մասին իրենք չէին էլ մտածի։ Մեզ շատ լավ է, որովհետև մենք ուրախ ենք, որ այստեղ ենք, մենք ուրախ ենք, որ մեր կյանքը անցնում է այս շրջանում, սրճարանում, մենք զբաղվում ենք սրանով ու կարողանում ենք լավ սուրճ բերել Հայաստան։ Սուրճի ինդուստրիան շատ նոր տրենդեր ունի ու դրանցով մարդիկ շատ լուրջ զբաղվում են, բայց Հայաստանում դրանց մասին կամ չգիտեն, կամ գիտեն ու չեն զբաղվում։ Դա սուրճի հեղափոխությունն է, երրորդ ալիքը, որը ենթադրում է իրենից միայն օրգանիկ գյուղատնտեսական մեթոդներ, աշխատողների բավարար վարձատրություն, այսինքն աշխատողները չեն շահագործվում, ու սուրճի ճանապարհը հատիկը պոկելուց մինչև բաժակի մեջ հայտնվելը լիովին վերահսկվում է բոլոր փուլերով։ Ինքներս փորձում ենք ինչ-որ ձևով, մեր չափով առողջ ծնվել ու տենց բնության թվացից օգտվել, երևի տենց հաստատվել։ Մեր մոտ կան
տեղական խոտաբույսեր, որոնցով սարքում ենք թուրմեր, թեյեր։ Մենք մեր բոլոր խոտաբույսերը, որոնցով թուրմեր ենք պատրաստում, գնում ենք տեղացիներից կամ շրջակա համայնքների բնակիչներից, որոնք դրանք հավաքում են, խնամքով չորացնում են, որովհետև Դիլիջան ազգային պարկի տարածքում աճում են բազում տեսակի վայրի խոտաբույսեր, սնկեր, հատապտուղներ, մեծ մասը որոնց չի օգտագործում բնակիչների կողմից։ Մարդիկ ավելի քիչ են դրանով զբաղվում, քան ես սպասում էի։ Կուզենայինք ավելի շատ բան իրենցից ստանալ, որովհետև դա կարևոր է զուտ և իրենց սոցիալական բարեկեցության տեսանկյունից մեզ համար, և մեր կոնցեպտի տեսանկյունից, որտև մեզ համար կարևոր է օգտագործել տեղականը, առողջը ու բնականը։ Այստեղ բնակիչները շատ ինչ-որ հանգիստ են, շատ հիմնականում նյարդային չեն, աշխատել շատ չեն սիրում, քանի որ հիմնական քաղաքի եկամոտը տուրիստական հոսքերից է։ Ու չնայած նրան, որ Դիլիջանը քաղաք է, այստեղ քաղաքային մշակույթի պակաս կա ինձ համար, երիտասարդության ակտիվության պակաս կա, գավառականը շատ է մի քիչ։ Բայց ընդհանուր առմամբ քաղաք ու բնության այս տեսարանների կոնտրաստը շատ հաճելի ու հետաքրքիր է։ Քանի որ մեզ մոտ գալիս են շատ տարբեր մարդիկ, խոսակցությունները, իդեաները, հնչող քննարկումները շատ տարբեր են։ Մեր փոքրիկ տարածքում միաժամանակ կարող են 3 լեզվով մարդիկ խոսել տարբեր սեղանների նիստած, ու այդ հաճախ մեզ շփոթության մեջ է գցում, որտեղ դրսում հայրականությունն է, դիլիջանյան ինչ-որ վիճակ, ներսում բոլորովին այլ վիճակ է, ու նույնիսկ դիլիջանցիները, որոնք ներկա են գտնվում այդ ժամանակ այստեղ, որոշակի ինչ-որ տրամադրության փոփոխություն են ունենում, ու այդ զգացվում է։ Մեր հիմնական նպատակը Հայաստանում լավ սուրճի մշակույթի զարգացմանը նպաստելն էր, ու դա բարդ ճանապարհ էր, որը մենք ընտրեցինք։ Կարծում եմ, որ ամեն ինչ անելուց պետք է անել սիրով ու հոգատարությամբ, այդ դեպքում ելքը միշտ լավն է ստացվում։